Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Ասիական զարգացման բանկի գործադիր տնօրենի տեղակալ Մարիո Դի Մայոյի գլխավորած պատվիրակության հետ։ Ողջունելով հյուրերին, Երևանի քաղաքապետը բարձր է գնահատել Ասիական զարգացման բանկի հետ համագործակցությունը եւ նկատել, որ վերջին տարիներին այն իսկապես արդյունավետ է ու հաջողված։ Ընդգծելով Երևանում ճանապարհաշինական, այդ թվում նաեւ մայրաքաղաքը շրջանցող ճանապարհների կառուցման ծրագրերի կարեւորությունը, Տարոն Մարգարյանը նշել է, որ Ասիական զարգացման բանկի ֆինանսավորմամբ քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի շրջանակներում կառուցվող ավտոճանապարհները եւս անչափ կարեւոր են Երևանի կենտրոնի երթևեկությունը բեռնաթափելու համար։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Ասիական զարգացման բանկի գործադիր տնօրենի տեղակալ Մարիո Դի Մայոն գոհունակություն է հայտնել ծրագրերի ընթացքից եւ ներկա արդյունքներից, ընդգծելով, որ քաղաքապետարանն իսկապես վստահելի գործընկեր է բանկի համար։ Հանդիպման ժամանակ կողմերը նաեւ քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում հնարավոր փոխգործակցություն ծավալելու հետ կապված մտքեր են փոխանակել։ Երևանի քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանը հանդիպել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Անխոյ նահանգի Կոմկուսի կոմիտեի քարտուղարի տեղակալ Լի Գոյինի գլխավորած պատվիրակության հետ։ Ողջունելով հյուրերին եւ համառոտ ներկայացնելով Երևանի զարգացման ծրագրերը, Դավիթ Օհանյանը նկատել է, որ հայ-չինական ներկա բարձր մակարդակի հարաբերությունների համատեքստում կարեւոր է նաեւ երկու երկրների մայրաքաղաքների սերտ փոխգործակցությունը, հատկապես հաշվի առնելով, որ Երևանը եւ Պեկինը արդեն իսկ ստորագրել են համագործակցության վերաբերյալ հուշագիր։ Քաղաքապետի տեղակալը ընդգծել է, որ փոխգործակցության սերտացման համար առկա է բավարար ներուժ, ինչը ճիշտ տնօրինելու դեպքում կարող է վերաճել փոխշահավետ համագործակցության։ Ընդ որում, ինչպես նկատել է Դավիթ Օհանյանը, փոխշահավետ համագործակցություն կարող է ձևավորվել ոչ միայն Պեկինի, այլ նաեւ չինական այլ քաղաքների ու նահանգների, այդ թվում նաեւ Անխոյ նահանգի հետ։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար Լի Գոյինն իր հերթին պատրաստակամություն է հայտնել իր լիազորությունների շրջանակում օժանդակել մասնավորապես Երևանի եւ Անխոյ նահանգի միջև փոխշահավետ հարաբերությունների ձևավորմանը։ Լի Գոյինը հատկանշել է, որ Երևանն իսկապես դինամիկ զարգացող քաղաք է, ինչն արդեն իսկ փաստում է, որ փոխշահավետ համագործակցության բավականին լավ ներուժ ունի։ Նա նաեւ հույս է հայտնել, որ չինական մետաքսի ճանապարհ ծրագրի շրջանակում մասնավորապես Երևանի հետ եւս կարող է ձևավորվել համագործակցություն տարբեր ուղղություններով։